Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահողներ, պատգամավորներ, մեդիա ներկայացուցիչներ։ Այսօր հնարավորություն ունենք քննարկելու 2026 թվականի պետական բյուջեի նախագիծ արտաքին քաղաքականության մասով։ Իհարկե, միանգամից պետք է ասեմ, որ արտաքին քաղաքական գերատեսչության և ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական թիվ 1 առաջնահերթությունը, նպատակը, առաքելությունը, եթե կուզեք, Հայաստանի Հանրապետության շուրջ խաղաղ, անվտանգ միջավայրի ձևավորումն է, Հայաստանի Հանրապետության զարգացման և բարգավաճմանը միտված, նպաստող միջավայրի ձևավորումն է, և այս առումով իհարկե պետք է սկսենք և նաև նշենք, և ակնհայտ է, որ առաջնային դերը պատկանում է հարևանների հետ հարաբերությունների կարգավորմանը, առաջին հերթին Ադրբեջանի հետ հաստատված խաղաղության հետագա ինստիտուցիոնալացմանը, մնացող հարցերի քննարկման, ամբողջական կարգավորմանը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։